Գևորգ Հարությունյան, Աֆղանցի Գևորգ. Խորհրդային տարիներին զինծառայությունն անցել է Աֆղանստանում, ընդհանուր առմամբ մասնակցելով 436 մարտերի, ծանր վիրավորվելով եւ արժանանալով կարմիր աստղշքանշանի։ Զորացրվելուց հետո վերադառնում է Հայաստան, որտեղ արդեն սկսվել էր Արցախյան շարժումը։ 1989 թվականից աֆղանական պատերազմի վետերաններից կազմավորվեց աֆղանցիներ ջոկատը, որը մինչև 1993 թվականը մասնակցեց ռազմական գործողություններին։ Երասխավանից հետո ջոկատը մասնակցում է Կորնիձորի տեղի Շուրնուխի Խնձորեսկի մարտերին, ապա Նյուվադի ազատագրմանը 1990 թվականի մարտի 19-ին։ Ուշալ աշկեր դարդահան, Քմբի հայոց կտրիշտ է, Հայրենի մի մերգության։ Իսասուն մտնին վան, Ուշալ աշկեր դարդահան, Քմբի հայոց կտրիշտ է, Հայրենի մի մերգության։ Նյուվադին ռազմավարական նշանակությունն էր, քանի որ Հայաստանի հարավային դարպասն անցնում էր նրանով, եւ ադրբեջանական գյուղից կազմակերպված սադրանքները կարող են թիկունքից հարված դառնալ ամբողջ Հայաստանի համար։ Աֆղանցիների հրամանատար Նվեր Չախոյանը վերջին կարգադրություններն էր անում։ Կարմիր ռակետ գնա, այսինքն կարտուշաների կարտուշան էս կարմիր ռակետ թողամ։ Կրակում ենք միայն Ադինոշտի։ Աչերետը ոչ մի կրակոց, բացի 545 ավտոմատներից։ Կանաչ ռակետը Պրիկրացից ագոնք, եթե 3 հատ կամ 2 հատ դեղին ռակետ ենակ, ոչ իրանց կողմից, կարող ես հնարավոր սալդատներն է ռակետ թողան, 2 հատ կամ 3 հատ ես դեղին ռակետ կթողան։ Ուրեմն արդեն հրամանատարները գիտեն, բոլորը թեթե քաշվելու ներքև, ուրեմն ոչ մեկ չի վեկալում, իր այդ էրդ է, ռյուկզակները չեք վեկալում, ով իշկան բայպիպաս ունի, թող ցելաֆոնով ավեկալում, ոնց ավեկալում, թող իր այդ վեկալի։ Ես խնդրում եմ մեր համար եմ ասում, որ մեր տղեկից մարդ ոչ վիրավորվի, ոչ էլ մահանա։ Ես խնդրում եմ, որպեսզի պատրոնները մենք խնայենք, պյաց սովեր պյաց ավտոմատները, որ ճարում է պատրոնը, թող այդ պատրոնը մարդիկ կրակեն աչքը։ Պուլիմետիկները թող կարճ օջերներ թողան։ Գևորգ Հարությունյանը մասնակցում է 1990 թվականի մայիսյան դեպքերին, երբ մի կողմից ծառնարարության, մյուս կողմից խորհրդային զորքի առաջխաղացումը կանգնեցնելու շնորհիվ հնարավոր եղավ խուսափել ողբերգական զարգացումներից։ Էրեբունի սովետաշենից հետո Հարությունյանը մասնակցում է Իջևանի, Գետաշենի և Շահումյանի ինքնապաշտպանական մարտերին։ Աֆղանցիների ջոկատը կարևոր դերակատարություն ունեցավ Շուշի և Լաչինի ազատագրության գործում։ Մի կողմից հետախուզությամբ, օրինակ հենց ջոկատն էր պարզել, որ Շուշիի գործողության նախորեին Զարսլուի ուղությամբ և Լիսագորի ճանապարհի երկայնքով հակառակորդը մոբիլ հենակետեր էր ստեղծել։ Մյուս կողմից նաև դեսանտագրոհային առաջադրանքների կատարմամբ։ Պատերազմի տարիներին ծնվեց Գևորգ Հարությունյանի առաջնեկը՝ Վարդանը։ Գևորգ Հարությունյանը մահացել է 2002 թվականին։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյուն։